Եկեք զգույշ արտահայտություններ չանենք։ Ուղիղ ասենք, որ նախկին երեք նախագահները իրենց երկրի դեմ սուտ մատնություն են տվել։ Վերջ։ Իրենց ճակատին դա գրված է։ Երեքն էլ տարբեր շրջաններում հայտարարել են 44 օրյա պատերազմից հետո։ Հայաստանն է սադրել, հրահրել պատերազմ։ Հայաստանն է թիրախավորել է Ադրբեջանի քաղաքացիական, ուրեմն, հասարակությանը եւ այլն։ Եվ սա, էլի եմ կրկնում, սա սուտ մատնություն է։ Սա անգամ ճիշտ չէ, որպեսզի դու բան անես, ասես լավ դե մեջը գոնե ճշմարտություն կա, ոչինչ որ Հայաստանի դեմ ա խոսում, գոնե ասենք ինչ որ սուտ մատնություն են տվել իրենց երկրի դեմ։ Սրանով իրենց, այսպես ասած, խարազան է իրենց համար եւ վերջ։ Ինչ վերաբերում է վարչապետի հայտարարությանը, վարչապետը վերջերս մեր 7-րդ համաժողովի շրջանակում եւս սրան անդրադարձավ, ինչու է արել այդ արտահայտությունը, բայց ասել, որ այս արտահայտության պատճառով է, որ պատերազմ է սկսվել, սա ուղղակի շատ պրիմիտիվ մանիպուլյացիա է։ Եւ դա ասում է այն մարդը, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, ով հենց հիմնադիրն է Արցախը Հայաստանը եւ վերջ, այսպես ասած, գաղափարի։